Ինչպես ստեղծել ընկերության յուրօրինակ պատմություն սեփական արտադրանքն անդիմադրելի դարձնելու համար։ Բեսելեր գրող Գրեգորի Դիլի բրենդի հեղափոխություն գիրքն ուղեցույց է բոլոր սկսնակ բիզնեսմենների համար։ Հեղինակը վստահ է, իր գիրք ուղեցույցը ձեռնարկատերերին կօգնի ձևավորել հաջողակ բրենդ ու դառնալ առաջատար։ Եթե հստակ չգիտես, թե ինչ ես ուզում, ապա ավելորդ է հաջողության մասին խոսելը։ Առաջինը պետք է սկսել նրանից, թե ինչին ես հավատում ու ինչի ես ուզում հասնել, իսկ հետո բիզնեսդ պիտի կառուցես այդ գաղափարի շուրջ։ Գրեգորի Դիլի գիրքը գլխավորում է Amazon-ի լերների ցուցակը։ Այն հասցրել է ամբողջ աշխարհում բազմաթիվ ձեռնարկատերերի օգնել, որ բացահայտեն հաջողակ բիզնեսի գաղտնիքներն ու տարբերվեն միլիոնավոր ընկերություններից։ Սա միայն բրենդի հեղափոխության մասին չէ, այս նույն բանաձևն աշխատում է նաև մարդու անհատական ձևավորման հարցում։ Ինչպես ես դու կերտում քո անհատականությունը։ Շատերը չգիտեն, բայց ամերիկացի հայտնի գրող Գրեգորի Դիլը հիմա ապրում է Հայաստանում, եւ ոչ թե մայրաքաղաք Երևանում, այլ Գեղարքունիքի մարզի Կալավան գյուղում, ունի նաև հայաստանի քաղաքացիություն։ Տատիկս հայ էր, նա 100 տարի առաջ գնացել էր Կալիֆոռնիա, ու ես շատ էի ուզում գալ Հայաստան ու ճանաչել արմատներս։ Ու հիմա, երբ ունեմ նաև հայկական անձնագիր, զգում եմ, որ այս պետության մի մասնիկն եմ։ Edit Print-ը գիրքը թարգմանել ու հրատարակել է հայերեն։ Ընկերության մարքեթինգի տնօրեն Շավարժ Կարապետյանը կասկած չունի, որ գիրքը դառնալու է հայ բիզնեսմենների սիրելի գրքերից մեկը։ Շատ հետաքրքրեց, մի մարդ, որը ամերիկան թողել եւ եկել է ապրում է Հայաստանում, գիրք է գրել, որը բեսելեր է, եւ ընթերցեցինք ու որոշեցինք հրատարակել։ Գրքի շնորհանդեսին հեղինակը բիզնես տրեյնինգ անցկացրեց մասնակիցների հետ։ Մեջբերելով իր գրքից Դիլը հորդորեց մի կողմ դնել այն, ինչը համարվում է ավանդական ու այն ամենն, ինչ գիտեք գործարարության մասին։ Միայն այդ ժամանակ կհեղափոխեք ձեր բիզնեսը, ձեզ եւ ձեր գործելավոճը գործարար աշխարհում։ Ավետիս Հարությունյան, Վանավակյան, Ժամլերատվական։